Բարև ձեզ Արմուզի եթերում մանրամասներն են։ Ամեն օր երկուշաբթիից ուրբաթ ծանոթացեք մեր շուրջը տեղի ունեցող իրադարձությունների մանրամասներին։ Ժամանակն է խոսել ոչ թե վերնագրերով կամ կարգախոսներով, այլ մանրամասներով։ Եվ այսպես դիտեք այս թողարկմանը։ Ֆեյս հանթինգի առաջամարտիկ Իվան Ռոդիչը Երևանում։ Ես պապարացի չեմ, մեր աշխատանքները էականորեն տարբերվում են։ Ինչ է փնտրելու Ջորջո Արմանիի, Լակոստի, Նոկիայի եւ Նյու Յորք Թայմսի հետ աշխատող լուսանկարիչը Երևանի փողոցներում։ Ինձ համար կարևորը անհատականությունն է եւ ոճի զգացողությունը։ Նորաձևությունը իրական եւ վիրտուալ, փողոցային նորաձևության կրեատիվ լուծումների մանրամասներ։ Ժպտացեք, ձեզ լուսանկարում են։ Մանրամասները ներկայացնում է Գապեքս ընկերությունը։ Հատուկ առաջարկ Գապեքս ընկերությունից։ Գերմանական Ինվենտեր ապրանքանիշի անհատական օդափողության համակարգեր ձեր բնակարանի համար։ Այն չնչին էներգիա ծախսելով ապահովում է բնակարանի օդի գերազանց մաքրությունը, լիովին անաղմուկ է, մեծ տարածք չի զբաղեցնում, պաշտպանում է բնակարանը բորբոսից, նաև ալերգիաներից։ Գապեքս վայելեք թարմոթը ձեր բնակարանում։ Զգուշացեք, իսկ ավելի լավ է պատրաստվեք, ձեզ նկարահանում են։ Երևանի փողոցներում նորաձև, համարձակ ու վառ կերպարների որս է սկսել հայտնի Իվան Ռոդիչը։ Լուսանկարիչն ավելին է, քան միայն նորաձևության բլոգերը։ Նա դարձել է նորաձևության ամենաազդեցիկ քննադատներից մեկը։ Ինչ է պատրաստվում որսալ Ռոդիչը Երևանում եւ ով կարող է հավակնել նրա ֆոտոհերոսը դառնալու պատվին։ Էմմա Հորոփյանի ռեպորտաժում։ Եթե երիտասարդ եք, կրեատիվ ու նորաձև, ուրեմն հոկտեմբերի 15-ին եւ 16-ին կլինի աստղային ձեր ժամը։ Երևանի փողոցներում երեսները որսալու ֆեյս հանթինգի ասպարեզում առաջամարտիկ համարվող Իվան Ռոդիչը։ Նորաձևության ամենաազդեցիկ քննադատներից մեկը Հայաստանում է։ Ես պապարացի չեմ, մեր աշխատանքները էականորեն տարբերվում են, նրանց թիրախում հայտնի դեմքերն են, իսկ ինձ համար կարևորը անհատականությունն է եւ ոճի զգացողությունը։ Իվան Ռոդիչին հաջողվել է նորաձևության բնագավառում իսկական հեղափոխություն իրականացնել։ Դեռ 2006 թվականին Սթրիթ-սթայլ բլոգինգ ասվածը ոչինչ չէր նշանակում։ Ռոդիչի ֆենոմենը կայանում է նրանում, որ նա դարձել է տասնամյակի ամենանշանակալի տրենդերի ավանգարդիստը։ Լուսանկարչի բլոգը, ինչպես նաև վերջերս բացված վիրտուալ օրագիրը, ամսական արժանանում է ավելի քան 1 միլիոն հիթի։ Ռոդիչը դարձել է ավելին քան պարզապես նորաձևության բլոգեր։ Նա բացահայտել է նորագույն համաշխարհային տրենդերը, ընթացիկ մշակութային իրադարձություններն ու նորաձևությունը։ Ինձ հաջողվեց դա անել, որովհետև սկսեցի այն ժամանակ, երբ ամսագրերի վաճառքը ճգնաժամ էր ապրում։ Հիմա վիրտուալ տիրույթի դարաշրջանն է։ Ես երևի առաջիններից էի, որ դա հասկացա։ Ջորջո Արմանի, GQ Magazine, Spirit, Lacoste, Nokia, Menstyle.com, New York Times եւ այլ աշխարհահռչակ ընկերությունների ամսագրերի հետ աշխատող լուսանկարչի գաղտնիքները մասամբ կհաջողվի բացահայտել Թումո կենտրոնում կայանալիք վարպետության դասի ժամանակ։ Ամենահամարձակ մասնակիցն էլ կարժանանա Ռոդիչի բլոգի զգեստներից մեկին։ Էմմա Հորոփյան, Արմնյուզ։ Իվան Ռոդիչն այսօր մանրամասներում է։ Բարև ձեզ։ Ինչպիսին պետք է լինի կերպարը, որպեսզի արժանա ձեր ֆոտոխցիկի օբյեկտիվի ուշադրությանը։ So how is the visual image of someone supposed to be so it catches your attention and you actually decide to take a photo of them? For me, what is interesting is when someone expresses its personality. So it's not just the clothes; it's the mix between what the person has inside and the attitude and the clothes. Իմ համար ամենակարևորն է, երբ մարդ արտահայտում է իր ինքնատիպությունը եւ դա միայն շորերը չեն եւ հագուստը չէ, որ նա կրում է, այլ հենց այն փաստը, երբ նա արտահայտում է իր ինքնատիպ ինքնությունը իր զգեստի կամ շորերի միջոցով։ Այսինքն կարող է հագնված լինել գորշ, սովորական, առօրյա, բայց ինչ-որ համարձակ քայլով կամ ինչ-որ ակցիայով ուշադրություն գրավի։ Is it possible that someone is dressed pretty basic, plain, but there is some accent or something specific, sure, bursting out of the picture, and will that catch your attention? Yeah, of course. Sometimes people have a very simple style, maybe just their hair, the way they put their hair together, or maybe just an accessory, a necklace, could like create a twist for sure. It's not
necessarily the more the better. Sometimes it's just some small details. Մեկ պատահում է, երբ մարդիկ բավականին սովորական են հագնված, բայց օրինակ նրանց սանրվածքը կամ փոքր աքսեսուար, որը իրենք այդ պահին դրել են, կարող են ընդհանրապես փոխել իրենց կերպարը եւ հիմնականում նաեւ այնպես է լինում, որ այնպես չէ, որ ինչքան շատ այնքան լավ կերպարի տեսանկյունից, սովորաբար հենց հակառակն է լինում։ Իսկ երբեմն նաև լինում է, որ անհամադրելին է համադրվում, այդ դեպքում եւս արժանանում է ֆոտոխցիկի ուշադրության։ And sometimes when there are two things that might at first sight clash in terms of style, does that attract you as a photographer? Անճաշակության նման ինչ-որ So that might look a little bit, tacky or ugly, maybe a little bit. Sure, I mean everything that is not unusual attract the attention for sure, but then it's like when you see something for the first time, you don't know because it's not yet documented, so you don't know if it's actually is going to be cool or if it's a faux pas. So I mean, sometimes it takes a few seconds to decide if you really like it or not. But sometimes I take a picture because it strikes me, and afterwards I realize, oh, actually, it's cool, and I post it. Well, actually, no, not that cool, and I won't post it. Պատահում է այնպես, որ սկզբում դա այնպեսի անսովոր կերպար է լինում, որ հնարավոր չէ միանգամից հասկանալ արդյոք սա կդառնա տրենդ, թե սա մի բան է, որ արագ կմոռացվի, եւ հետագայում երբ նա ինչու մեկին նկատում է, նկարահանում է, բայց հետագայում նայում է իր նկարներին եւ որոշում է արդյոք սա միգուցե ես սխալվեցի, միգուցե սա այդքան այդպիսի լավ կերպար չէ։ Բնականաբար այդպես լինում է, որ նրան գրավում են տարօրինակ կերպարներ։ Կարճ ժամանակ է, որ Երևանում է, հասկանում եմ, բայց ինչ-որ առանձնահատկություն արդեն, որ հենց առաջին հայացքից աչքի է զարնել, որն է։ So of course I understand that you've been here a very short time for now, but is there anything unique that caught your eye so far? I mean, it's been so short, so it's difficult to say anything, but maybe the haircut of many men who the classic cut thing is very striking more than anywhere else. They have the men have this classic hair style with their. Բնականաբար շատ ժամանակ է դեռ այստեղ, բայց երևի մի բան, որ նա նկատել է, դա տղամարդկանց բավականին դասական սանրվածքն է, որը շատ հաճախ է արդեն այս ժամանակահատվածում հանդիպել, դա ամենա տենց այն բաներից, որ մինչև այս պահը նա նկատել է։ Իսկ կա ընդհանրություն, առանձնահատկություն, որը հատուկ է միայն post-սովետական երկրներին, օրինակ։ Is there some style or unique thing that is just specific to post-Soviet countries? Well, I think there's for the men. I think there's still helps a lot in Ukraine or Russia or even here. Men love to wear loafers. It's like in a lot of countries in Europe or America, it's maybe a small group. It's more like the preppy look, kind of. It seems like here, it's almost like a mainstream look for men to wear loafers. So, for example, that's one aspect. And then I think in the women's side, I think there's definitely an emphasis on femininity. I think there's more than in France or more than in Scandinavia or even in more Italy. There's women want to look extremely feminine and seductive, and that's sort of a little bit more than in other part of the world. Տղամարդկանց համար նկատել է, որ պոստսովետական երկրներում նրանք դեռևս հագնում են այդ առանց կապերի կոշիկները, այսինքն loafer-ները, որ ստեղ դեռևս տարածված է, բայց օրինակ Եվրոպայում դա արդեն համարվում է ավելի սպეციფიկ տեսք, այսինքն այդպես հագնում են նորաձևություն շատ հետևող մարդիկ, իսկ կանանց համար հիմնականում այն է, որ շատերը ձգտում են շատ կանացի գրավիչ եւ նույնիսկ սեքսուալ լինել, ինչը ավելի օրինակ սկանդինավյան երկրներում կամ եվրոպական երկրներում այդպես չէ, այստեղ պոստսովետական տարածաշրջանում դա շատ ընդգծված է։ Մենք շատ ենք սկսել օգտագործել սեքսուալ որոշիչը, կա տարբերություն գրավչության եւ սեքսուալության միջեւ։ Since we're overusing the sexy word generally now in public, is there a difference too between being attractive or the concept of attractiveness and sexuality, like just being sexy? I think the thing is, if you try too hard to be sexy, you're not sexy anymore. I think that's my personal taste, I guess. So I think it's all about the right balance. I mean, every person is doing his own mix, and I think I think women. I like women who look seductive in some ways, but with a little bit of subtlety, I think, and sometimes too much is not the most appealing, I think. Հիմնականում ասում եմ, որ խնդրի կամենանում, երբ մարդիկ շատ են փորձում սեքսուալ լինել, այսինքն դա շատ ընդգծված է, դա հենց հակառակ հետևանքին է բերում, որ դա ընդհանրապես կորում է եւ իր համար նախընտրելի գրավչությունը դա այն է, երբ կինը բնականաբար փորձում է սեքսուալ լինել, բայց դա նաեւ մի քիչ ավելի զգուշ, ավելի մեղմ է անում, այսինքն մի քիչ ավելի միգուցե թաքնված եւ ոչ թե շատ ակնհայտ։ Այսինքն չանցնի վուլգարության։ Բնականաբար, so it doesn't become vulgar in any sense.
Մանրամասները փոքրիկ հարցում է իրականացրել Երևանի փողոցներում, հարցը հետևյալն է, որքանով եք ուշադրություն դարձնում ձեր հագու կապին։ Ուշադրություն չեմ դարձնում։ Հիմնականում Հիմնականում ճաշակով չեն հագնվում, բայց ես աշխատում եմ ուշադրություն չդարձնել դրա վրա։ Շատ դուր է գալիս։ Ոչ բոլորը։ Այժմ ինձ թվում է մեծամասամբ ճաշակով են հագնվում։ Այդքան էլ չէ։ Ոչ միշտ են կարող եմ ճիշտ համադրեն զգեստը։ Կա որ ինձ հագնում են, իմ դուրը չի գալիս։ Բայց իրան շատ է դուր գալիս։ Մարդիկ հիմնականում ուշադրություն են դարձնում հարմարավետությանը, հանգստությանը։ Այնինչ նորաձև է, պարտադիր է նաև, որպիսի հարմարավետ լինի։ So according to the survey, people are paying attention more to the comfortable side, so it's comfortable for them to wear every day. So do you think that something that is fashionable or is fashionable or trendy should also be comfortable, or is that always a dichotomy? Is that always I don't think it's always a dichotomy. I mean, I think first thing is a very personal statement. Some people think that fashion should be comfortable and, by the way, look good, and some people think that like the most extremist fashionista think that it has to look good and then doesn't matter if it hurts. So I mean, personally, I like to feel somehow comfortable. I mean, right balance between comfortable and looking good. I mean, not too comfortable and looking horrible. I think it's too bad because you respect people around you, but if you suffer too much of your situation, you are as well annoying for your entourage. So I think you should be like responsible. I mean, if you wear something painful, then just assume it and don't complain. But I think comfort should be a part of it, but not lazy comfort. Not like going out with your pyjama. Բնականաբար հարմարավետությունը պետք է մի մասը լինի նորաձևության, բայց խնդիրը կանում է ճիշտ բալանսի մեջ։ Այսինքն իրացը հետևյալն է, որ եթե օրինակ ինչ-որ մեկը հագնում է շատ ինքը trendy է, շատ հագնում է չափազանց նորաձև, բայց դա նույնիսկ կարող է ցավ պատճառի իրեն, եւ բնականաբար դա անադառնում է իր շրջապատի վրա, որովհետեւ ինքը այդ պահի դրությամբ ցավ է զգում։ Կան այդպիսի անձնավորություններ, կան նաեւ հակառակ անձնավորություններ, որոնք շատ են ուշադրություն դարձնում հարմարավետությանը, բայց տվյալ պարագայում դա կարող է այնպես լինել, որ հարգալից չլիներ շրջապատի հանդեպ, օրինակ եթե դու դուրս գաս տնից այնպեսի տեսքով, որը հարգանք չի արտահայտում քո շրջապատի հանդեպ, դա իր ասած այն է, որ հիմնականում անձամբ իր համար բնականաբար նա ինչ որ տեղ հատկացնում է հարմարավետությանը, բայց նաև ինքնաարտահայտման է գլխավորապես նորաձևության միջոցով եւ բանալին հենց այդ բալանսն է այդ երկու կոմպոնենտի միջև։ Հիմա ընտրությունը հագուստի շատ մեծ է։ Ինձ հետաքրքիր է անձամբ Իվանը երբ հագնվում է, ուշադրություն դարձնում է նորաձևության տենդենսներին, թե կարող է հագնել այն, ինչ իրեն դուր է գալիս, գնել խանութից այն, ինչ այդ պահին հավանեց, եւ բոլորովին ուշադրություն չդարձնել, որ նորաձևության մետրերը այս տարի դա այնքան էլ չեն ողջունում։ Since there's a lot of choice of clothing now, you personally when you dress of clothing, a choice of so when you personally go to a shop or something, do you just see something, you come across something and you buy it, or do you necessarily and not mind that you might not, for example, be following the latest trends according to the large fashion houses? How is this personally for you? I mean, you automatically, even if you don't catch too much, you have a sort of awareness of what's happening because you see people around you, you see magazines, so you have this sort of idea behind your mind that you cannot forget. But then, I mean, when I go to a store, I personally have the feeling that I'm choosing what I want, but of course I'm a bit influenced by what I've seen before, but I don't think I'm like really following the trends. I do my own thing that is kind of like simple and classic, and I don't really get influenced so much every season by the trends. Բնականաբար նույնիսկ եթե ինչ մեկ գնում է խանութ եւ ինչ բան է գնում եւ իրան թվում է որ նա հենց իր ցանկությամբ է դա գնում, դա այդպես չէ, քանի որ կա շատ մեծ background, այսինքն կան ազդեցություններ, որոնք նույնիսկ այդ պահին վրա ազդում են եւ այնպես չէ որ նա կարող է այդ ազդեցությունից դուրս, լիովին դուրս ինչ որ բան ընտրել, բայց կոնկրետ իր ոճը դա բնականաբար մի քիչ ավելի դասական, ավելի հասարակ casual հագուստն է, բնականաբար երբ նա գնում է խանութ, նա էլ այդ ազդեցությունների տակ է, բայց նա չի փորձում հետևել ամենավերջին տենդենսներին եւ ամենավերջին նորաձևության ճիչերին, բնականաբար որովհետեւ ինչ որ չափով ազդեցություն կա, բայց նա այդքան շատ չէ։ Ասում են, որ կա նաև հակառակ ազդեցությունը, որ շատ հայտնի դիզայներներ ոգեշնչվում են եւ նոր իդեաներ են ստանում հենց փողոցում մարդկանց հագնվելուն հետևելով փողոցային նորաձևությունից։ Այդպես է։ So there's also the theory where like
big fashion designers they also get inspired from people in the streets, like we're walking along the street and see some idea. Is that really so? I think it's a beautiful romantic idea, but it's not as simple as that. I think people working in fashion houses or like designers team, they got inspired by a lot of things, from an exhibition to maybe an art book, from like some travels, from what they see on the street. And what they see on the street is one part of it, or even the blogs and part of it. But I don't think it's like, oh, they look at the blogs and they just do the collection that is. I mean, it has a little influence, but it doesn't. I think the main change is that now that a lot of people are influenced by other people through the blogs, and they skip their like trend and the magazine, but like the designers still be inspired by a lot of different things around them. Սա շատ ռոմանտիկ միտք է ընդհանրապես, որ շատ տեղերից են լսում, որ դիզայներները հենց փողոցներում տեսնում են մարդկանց եւ ոգեշնչվելով դրանից ինչ որ նոր բաներ են հենց դիզայնանում, սակայն դա այդքան էլ այդպես չէ, այսինքն այդ ազդեցությունը բնականաբար ինչ որ չափով կա, բայց բացի դրանից նրանք կարող են ունենալ տարբեր ցուցադրությունների, չգիտեմ, ավելի արվեստի հետ կապված եւ շատ բաներից նրանք ազդեցություն են կրում իրենց վրա։ Ավելի մեծ է հակառակ ազդեցությունը, երբ ֆաշն շոուների ժամանակ եւ բլոգերի օգնությամբ մարդիկ տեսնում են այդ ամենը արդեն այս բայդրության ինտերնետի միջոցով եւ այդ տրենդերի, տենդենսներին հետեւում են, բնականաբար ինչ որ չափով սա ազդում է նաեւ դիզայների եւ դիզայնի այդ թիմի վրա, բայց դա այնքան մեծ չէ ազդեցությունը։ Շեշտակի ազդեցություն չէ։ Ընդհանրապես, երբ մենք ասում ենք 20-ական թվականներ, պատկերացնում ենք ինչ որ կերպար։ Մենք ասում ենք 60-ականներ, 70-ականներ, 80-ականներ, որոշակի կերպար ենք աչքի առաջ տեսնում, բայց երբ մենք ասում ենք 21-րդ դար եւ 2000 թվական, որևէ կոնկրետ կերպար, որևէ կոնկրետ ոճ չենք պատկերացնում, իսկ ուր է նորաձևությունը։ So when we usually speak about, like in retrospect, about the 20s, about the 60s, about the 80s, they had very, very like vivid style images back then, and you can actually pinpoint and say that this is this year. So, but when we talk about the 2000 and 21st century, this is really not so. So the question is, so where has the fashion gone? Because I think since the 2000 and their democratization of the internet, we reached a point of like individual style and of hyper diversity. So we're in an era of we just get inspired and use element of different time era or different part of the world, and we mix it up. It's like it's the ultimate postmodern age of fashion and of culture. So it doesn't have one face and one look. It's just as diverse as the world. Քանի որ ներկա պահի դրությամբ արդեն ինտերնետի ազդեցությունից հետո, հենց 2000 թվականից այս կողմ այլևս այդքան մի տարածված ոչ այդպիսի բան այլևս հնարավոր չէ, որովհետև բոլորը արդեն վերցնում են տարբեր ժամանակաշրջաններից, տարբեր էպոխաներից եւ իրենց ոճը եւ դարձնում են, քանի որ այս պահի դրությամբ արդեն դա շատ ինդիվիդուալ է, այսինքն անհատական է, ամեն մեկը ինքը իրանով մի նորաձևության ոճ է ներկայացնում եւ այդպիսի հոսք դեպի մի կողմ շատ մարդկանց այլևս այս տեսակի ինֆորմացիան դաշտում հնարավոր չէ։ Այսինքն մենք արդեն հայտնագործել ենք բոլոր նոտաները եւ մնում է ստեղծագործություն գրել։ So what she's saying is we have come up with all the notes for the music, and now all we're doing is just writing the music basically. Kind of, yeah. Այդպես է։ Բոլոր լուսանկարներն անելուց մոտենում եւ թույլտվություն է վերցնում, թե դա կարող է լինել պահի ազդեցության տակ, հենց այդ պահին գրավեց տեսարանը եւ լուսանկարվում է, հայտնվում բլոգում, թե պարտադիր պետք է մոտենալ եւ թույլտվություն հարցնել։ Do you always come up to the people that you take photos with and ask for a permission, or is it that you can just take a shot and then later on, it depends. It depends. But I mean, I like most of the time to ask, but sometimes if you ask, it's too late already. So sometimes you have to shoot before asking, because otherwise you lose the moment. So a bit both, but most of the time I ask, or sometimes I ask after. Մեծ մասամբ իհարկե նախապես հարցնում է արդյոք թույլ են տալիս թե ոչ, բայց կան պահեր, երբ այդ պահին եթե ինքը չնկարահանեց, այդ տվյալ կերպարը արդեն կկորչի եւ նա նկարահանում է, հետո է հարցնում արդյոք կարող օգտագործել այդ նկարը թե ոչ, բայց շատ մեծ մասամբ դեպքում բնականաբար թույլտվություն ինքը հարցնում։ Գիտեք, Կովկասում տղամարդիկ շատ խանդոտ են։ Do you know that men are very jealous in the Caucasus of their women, if you just take a shot? I've heard that. But I haven't been in trouble so far. Այսքան ժամանակ հələ ոչ մի պատմության մեջ չի հայտնվել։ I'll be careful. Բայց զգուշ կլինի։ Երբ մոտենում եք թույլտվություն վերցնելու կամ զրուցելու, խոսելու, այսինքն կերպարին տեսնում եք իր արտաքին տեսքով հագուստով, հետո մոտենում եք զրուցելու։ Արդյոք պարտադիր է, որ մարդը որքան հետաքրքիր հագնված է, նաև հետաքրքիր զրուցակից լինի։
ուզենաք նրա հետ խոսել, այսինքն անհատականություն եւ ներքին անհատականությունը, դրանք սովորաբար համընկնում են, թե պարտադիր չէ։ So let's say you see someone and you get attracted to their visual image and you walk up and you ask for permission and you start talking. So is it important for you for them to also be an interesting individual when you strike a conversation, or is that secondary? No, I think it usually goes together. I mean, most of the time when I really spot someone that I find special and unique, usually this person looks special because she is a special person. So usually when I talk to the person, I realize it matches, and it's actually someone who stands out, and it goes together, yeah. Սովորաբար այնպես էլ որ դա իրար հետ էլ նույնիսկ միաժամանակ էլ քանի որ դա իր հենց անհատականության շարունակությունն է եւ մեծ մասամբ երբ նա ինչ-որ մեկին նկատում է որ շատ հետաքրքիր է եւ առանձնանում է իր կերպարով եւ մոտենում է սկսում է զրուցել, բնականաբար նաեւ դա իր անհատականությունն է նա գտնում շատ հետաքրքիր, մեծ մասամբ դա համընկնում է։ Հետաքրքիր է։ Թումոյում նաև վարպետության դաս է նախատեսված, ում համար է նախատեսված եւ ինչ է լինելու։ So we have a lecture at Tumo Center tonight. Who is this for, and give us a little bit of information about թե նորաձևության աշխարհի համար։ Is this for photographers or is this for the fashion people in Yerevan, and a little bit about what we're going to do in the evening? So tonight, no, not tonight. So actually this lecture is for me open to all type of people. I mean, people who are interested in general internet culture, blogging culture, in fashion, in how fashion is changing with the internet, in people who are interested in identity. I'm going to talk about how the concept of identity has evolved now with the internet. So, I mean, I think it's great if all type of people are coming with different interests, because it's kind of quite a broad topic. And by the way, yeah, I would like to thank Georgie, who helped me to organize this event. Դասախոսությունն հետևած բանի մասին բաց է բոլորի համար, նրանք ովքեր հետաքրքրում են նորաձևությամբ եւ ոչ միայն նաեւ բլոգինգով, եւ ինչպես է փոխում ինտերնետային այս ինֆորմացիոն դաշտը եւ բլոգինգը, ընդհանրապես անհատականություն ասված, ինքնատիպություն ասված եւ նորաձևության աշխարհը բաց է բոլորի համար, թե լուսանկարիչների, թե ֆաշնով հետաքրքրվող մարդկանց։ Նաեւ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել Գյորգիին Ամբարձումյան, որը կազմակերպել է Իվանի այցը Հայաստան, նաեւ այս դասախոսության համար։ Եղավ մի առավոտ, երբ արթնացավ եւ հասկացավ, որ ճանաչված է, թե դա աստիճանաբար process է, որը նույնիսկ չի նկատել, թե ինչպես է տեղի ունեցել։ Was there like this aha moment when you woke up and you said, "Hey, I'm famous," or is it a gradual thing that happened to you? I guess it's quite gradual, I guess. I mean, you don't really know what happens. It just, sometimes you just feel there's some small element that makes you feel like, oh, this is a bit strange, but it's not like it's not like overnight. Թե բնականաբար դա մի օրվա ընթացքում չի տեղի ունենում, դա շատ աշտանաբար է եւ տեղի ունեն այնպեսի բաներ, որ մեկ-մեկ փողոցում կամ ընդհանրապես որ մտածում ես դա երևի իմ արդեն ճանաչվածության հետևանքն է, բայց բնականաբար դա չի տեղի ունենում մի օրում, դա շատ աստիճանական process է։ Իսկ երբ եղավ այն պահը, այդ ճայթյունը, հա, որ ֆոտոխցիկը հասկացավ, որ վերջ, այլևս վայր չեմ դնելու, դա իմ մի մասն է։ So when was this moment when you realized that the camera and the street style photography is, you're never going to quit that, that's just what you're going to do? Well, 6 months after I started, like it was in 2006, I went to New York for the first time, and I was just there for like pleasure, and somehow I got approached by their people from menstyle.com, like Condé Nast, and they asked me to cover the fashion week for them, and then so it was the first time like that established media would hire me to do something that I was doing for fun before. Then I met so many people who were enthusiastic about it, and I felt there was a momentum, and that I should like actually focus on that. So that was the turning point. Եկազավես թվականին երբ նա առաջին անգամ մեկնեց Նյու Յորք, մինչև 16 ամիս զբաղվում էր street style լուսանկարչությամբ, բայց առաջին անգամ երբ գնաց Նյու Յորք նորաձևության շաբաթին եւ նրան մոտեցան Condé Nast-ից դա մեծ նորաձևության կորպորացիա եւ առաջարկեցին որպեսզի նա իրենց համար լուսանկարի եւ մասնակցի, այսինքն սա արդեն կոմերցիոն երևույթ դառավ, մինչև այդ նա ուղղակի իր համար էր անում դա, այդ պահին ինքը հասկացավ, որ դա մի դաշտ է, որը շատ մեծ զարգացում է ապրելու եւ դա մի բան է, որ նա հաստատ ուզում է անել։ Այսինքն այն պահից երբ հասկացավ, որ ճանապարհորդելու համար փող է պետք եւ երբ հասկացավ, որ այդ փողը կարելի է նաեւ վաստակել։ So is this the moment when you realize that this can actually help you make money? I mean, like when you want to travel a lot and these people are actually going to, offer you some money for what you're doing for fun anyway. I mean, it was not as simple as that, because when I started like back nearly 7 years ago,
there was no business out of that. It was just something I found interesting. And I started to work with a few magazines, but there was really, really little to make a living. And it was, I mean, if I really wanted just to make money, I would have done something else. And it's only in the last, after many years of work, and then it's only in the last few years that actually there's a big interest from brands and understanding from them. And that makes me be able to work on a lot of projects. But it was not exactly a big business at the beginning. So it's not like I didn't choose it for the money, but it's more like the lifestyle I was interested in. I was just fascinated by living like that. Երբ 6-7 տարի առաջ սկսել էր այս անել, այդ ժամանակ այսպիսի մեծ դաշտ նորաձևության եւ փողոցային հենց ոճի հետ կապված չկար։ Այդ հիմա է, երբ նրան մոտենում են տարբեր մեծ կազմակերպություններից եւ արդեն կոմերցիոն առաջարկներ անում, բայց այն ժամանակ դա այդպես չէր եւ բնականաբար եթե ինքը միայն այդ տեսանկյունից ֆինանսական տեսանկյունից նայեր, նա ուրիշ բան կընտրեր, որովհետեւ այդ պայծությամբ դա այդքան էլ ֆինանսապես ձեռնտու չէր, սակայն սա մի ապրելաոճ էր, որը նրան շատ գրավում էր եւ նա ուղղակի դա սկսել է իր համար եւ հետագամ սա մի քանի տարվա պատմություն է եւ սա դառել է մեծ դաշտ եւ արդեն ավելի համաշխարհային եւ ինդուստրիալիզացված է դառնում կոնկրետ այս գործունեության դաշտը։ Շնորհակալություն, Սթրիթ-սթայլ լուսանկարիչները գորշ միօրինակության մեջ առանձնացնում են վառ գույներն ու փնտրում են անհատականությունների։ Ազատությունն առաջին հերթին ստեղծագործելու եւ ինքնարտահայտվելու ազատությունն է, ընդ որում պարտադիր չէ միայն հագուստի մեջ։ Ընդունված քառակուսի կաղապարներից դուրս գալ եւ անհատական ինքնուրույն սեփական լումաններ դնելը պարտադիր է ցանկացած գործում, աշխատավայրում, ընտանեկան հարաբերություններում, հատկապես երեխաների հետ շփման մեջ, եւ թե առօրյա տնային գործերում։ Չէ որ մարդը միակ կենդանի էակն է, որին տրված է ստեղծագործելու աստվածային շնորհը։ Պետք չի այն զսպել, ինքնարտահայտվեք։ Այսքանը դուք դիտում եք մանրամասները, մենք եթերում ենք ամեն օր երկուշաբթիից ուրբաթ նույն ժամին։ Հետաքրքրեց հաղորդումը, ցանկանում եք մասնակցել, առաջարկել թեմաներ կամ եւս մեկ անգամ ճշտել տեսածն ու լսածը, մանրամասների համար զանգարել R-News կամ այցելել մեր վայրկը։ Չէ որ եթե չգիտենք մանրամասները, նշանակում է մեծ հաշվով չգիտենք ոչինչ։ Ցտեսություն։